Պողոսյանն ամփոփելով քաղաքական տարին ինչ կարող է ասել արդյոք ընդդիմությանը հաջողվեց այն ամենն ինչ նախանշել էր իրականացնել ըստ էության գլխավոր այսպես գործոնների ու խնդիրներից մեկը որ դրված էր հատկապես Հայաստան Դաշնքի արչի պաստորեն իշխանապահություն հասնելն էր դա չստացվեց այս տարվա ընթացքում ինչ է կարծում հաջորդ տարի դա հնարավոր կլինի թե ոչ եւ շարունակու՞մ է մնալ օրակարգում միանշանակ պետք է փաստենք, որ բավականին լուրջ ռազմակայական իրավիճակ է այսօր եւ տարվա ընթացքում քաղաքական, բոլոր զարգացումները խոսում են նրա մասին, որ 2020 թվականի 4-4 սուրյա պատերազմից հետո Հայաստանի առաքելություն ստեղծվել է ճգնաժամային իրավիճակ եւ հայնիքի փրկության Շորժումը այն ամենանստիպեց այսօրվա իշխանություններին գնալ արտահերթ խորհթարանական ընտրությունների եւ մենք այսօր կարող ենք ասել, որ Հայաստան Դաշինքը իրարཆեփ դրված այսպես մոտակա նպատակը կատարեց, ազգային ժողովում մենք ունենք ներկայություն եւ uzuman տարին, քանի որ վերջանում է, ես շնորհակալական խոսքը ասել մեր բոլոր այն համակիրներին, ըստ էության նաև ինձ ողջորդին, որոնք որ այս դժվար իրավիճակում այնուամենայնիվ այն պետք է գոտետնվեն, պետք է դիմանան, որբեզի հետագա մարտահրավերները ավելի, ավելի այսպես դյուրին կերպով ընթանեն։ Խորհդարանական այս աշխատանքի ընդհացքում կան բաներ, որ մենք հաջողվել ենք, իսկ կան, որ չի հաջողվել, մենք մեր գործունեությունը ծավալել ենք երկու ուղությամբ՝ օրենսդրի գործունեություն եւ նաեւ փորձել խորհթարանական վերահսկողության մեխանիզմներն օգտագործել գործադիրի եւ այն բոլոր կառույցների, ովքեր որ ըստեյական գործադիրի գործունեությունը ցավալում նր, նրանց նկատմամբ խորթարնական այս աշխատանքի օրենzdիր գործունեությունը արտահայտված է եղել անհատ պատգամավորի նախաձեռնություններով եւ նաեւ մեր խմբակցության նախաձեռնություններով եւ մենք կարծում ենք որ մի քանի բանի կարողացել են հասնել առաջինը կարողացել են հասնել նրան որ հասարակական շրջության, նաև զսպման, կանխարգելման օրենսդրական գործունեության ընթացքում մեր երկրի մնացած քաղաքական ուժերի համար քննարկումների մշակույթ ձևավորելու քննադատության միջոցով, ինքնակնդատության միջոցով նաև մեր կողմից և նաև ստիպելու որبەզի օրենսդրական նախաձեռնությունները հենց այնպես չանցնեն։ Ոչ մի այն օրենսդրական այլ կառավարության հերանկարային ծրագիրը 2022 թվականի բյուջեն առաջարկությունների մի մասը մեր ընդունվել է, իհարկե զալի մասը չի ընդունվել, կփորձենք հետագայում նաև դրա վրա լուրջ ը ուշադրություն դարձրել։ Սահմանադրական նախաձեռնություններ են իրականացրել եւ սահմանադրական նախաձեռնությունների գոնե երկուսը մեծ հաջողվել է իրականացնել հասցնել միջև վերջ։ Գիտեք, որ մեր ընկերների մի մասը անազատության մեջ էին եւ սահմանադրությամբ պատգամավորների անձեռնմխելիության, ասենք, արտաքին աշխարհ դուրս գալու թույլտվության սեկտի բացելու հետ կապված հարցերում համանդրական դատարան դրական որոշում ընդունուեց մեր ինքերները հայտնվեցին ազատության մեջ հիմա մեր հետ են աշխատելու են եւ, և նաեւ կարծում եմ որ համանդրական դատարանի այն եզրույթը որ պատգամորը անձեռնմխելի է եւ նա թե հայաստանում թե հայաստանի դուրս շարժվող ազատ շարժվող իրավունք ունի դա նույնպես գիրականացվի եւ միջեվայդ դա է պատճառը եղել որ մենք հրաժարվել ենք բոլոր տիպի արտաքին ասենք ոչ խորհրդարանական, բարեկամական խմբերի դրսում գործ ունեցան, որովհետեւ պատգամավորների մի, մի մասին թույլ չէին տալիս դուրս գալու Հայաստանի Հանրապետությունից, ընդ որում նաեւ ինքս երկրորդը վերաբերում է պատվաստումներին, որ համանդրական դատարանը որոշում ընդունեց եւ ըը ասաց հետեւալը որ առողջապահության նախարարությունը եւ պետությունը իր ունի պարտադրել պատվաստման եւ այդ գումարը դնել Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա։ Իհարկե այլ նախաձեռնություններ էլ եղել են, որը որ, որ կարծում եմ ընդհացում են կտեսնենք, կստացվի թե ինչի ստացվել։ Ինչի ստացվել մեր մոտ դա առաջին Արցախի հարցով հանձնաժողով ստեղծելու և տեսնում եք որ վերջին այսօր իշխանությունների վերաբերմունքը Արցախին, Արցախի հարցին բանակցային ամբողջ գործընթացին չդիրապետելու արդյունքում պատրեազմում հայտնվել են, բաթվածինք եւ այսօր էլ իրենց խոսքում նույնիսկ չեն վարանում ասել որ Արցախը ը չպետք է հայկական լինել եւ ավելի շատ ադրբեջանի շահերի մասին են խոսում քան թե Արցախի իրենց ցիստ տարածքում, պատմական տարածքում ապրել թե Արցախի իրենց ցիստ տարածքում, պատմական տարածքում ապրելու հայ ժողովրդի իրավունքի մասին չհաջողվեց իրավունքի մասին չհաջողվեց պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի, հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ներկայացնել Արտուր Ղազունյանին, որովհետև պետությունը այս մեկ տարվա ընթացքում իր ամբողջ գործիքակազմը ընդհանրապես չի օգտագործել եւ գնահատական չտվել պատերազմից, հետո պետք է իրականացնել ռազմավարական վերանայում եւ դրաշց ժանակներում գնահատական տալ եւ որոշ էին ամեն մի գերատեսչական գործունեությունը, բայց իրենք իրենց պետք է գնահատական տան, իրենք իրենք իրենց պետք է հաշվետվություն տան, թե ինչու բանակցային նյերույժը չօգտագործեցին, ինչու նախկին նախագահաների չհարցրեցին, որ կետում են կանգնել, բայց mm -hmm. փորձեցին սեփական կետից սկսել, հրահրել պատերազմ, ինչու պատերազմի ժամանակ ամբողջ երկիրը մobilizացիա չարվեց, ռազմական ռեսուրսերի վրա չփոխադրվեց, բանակի ծիկունք ինչուամուր չպահպանեցին, որbecause պարտություն չկրեն, եւ դրան զուգահեռ, բայց այդ պարտությունների այդ նահանջի շրջանակներում ապարխեվատրեցին բոլ, բոլորին եւ կարարության ղեկավարը իրեն այսպես հարց հարցածրուծներից հարց մեկում ասած, թե ինչ բանը ներկայացրել է, ես էլ Ա, հաստատել եմ դու չու՞մ ես այդ ունակությունները գնահատական տալու ինչպես իրավիճակում ես եւ գնահատական տալու թե ում ես բարձրագույն կոչում զինվորական շնորհum կամ ում ես ազգային հերոսի կոչում շնորհում եւ ինչի ինչի համար սա կառավարման այսպես ունակությունների բացակայության բացակայության պատճառով պատ եւ այդ քննիչ հանձնաժողովը որը որ, որ պետք է ստեղծեր պաշտպանության եւ ապահովտանգության գնահատական պետք է տար հենց պետական կառույցներին եւ սա է պատճառը առաջինը որ ձգձգվեց զգ, արտուր Ղազինյանի ընտրությունը եւ որովհետեւ նաեւ այդ նույն քննիչ հանձնաժողովը պետք է պատասխանտա պաշտպանության եւ ապահովտանգության հարցերով հենց հանձնաժողովի նախկին նախ գնանտ համ անդամները եւ ամենակարևորը իրադրության համահույն մենք չկարողացանք հասնել նրան որ իրականում գնահատական տրվի այս ճգնաժամային իրավիճակի պատճառների պատճառներին եւ հրատապ հարցերի արտահերթ նիստերի, լսումների ժամանակ, երբ որ իրավիճակը սրվում էր սահմաններում, մենք չհասանք նրան, որ որևիցեւ մի քաղաքական, այսպես, աշտոնիա գա ներկայացնի իրadrությանը։ Բոլոր բոլոր դեպքերում իրենք ուղարկել են ավելի ստորադաս զինվորականների որոնք որ չեն կարող զինվորական, ասենք դր, դրույթներից բացի քաղաքական ինչ որ դրույթներ ներկայացնեն, դեռ ավելին ասեմ, գլխավոր օպերատիվ վարչության պետը իր հաշվետվության ժամանակ այսպես համարձակություն ունեցավ կամ նա միամտություն ունեցավ, նաև իմ հասցեին ներկայացնել է այդպես գողասանքի խոսքեր։ Մի քանի ամիս հետո այդ մարդը պաշտոնից ազատվեց եւ ուղարկեց ավելի ծածր պաշտոնի եւ միջև հիմա գլխավոր օպերատիվ արցութիանպետը, որը որ զինված ուժերի ուղեղն է, իրականում զինված ուժերի ուղեղն է, թափուր վիճակում է։ Քան թափուր վիճակում է ը գտնվում։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ ազգային ժողովը, եթե օրենսդրական գործունեություն ծավալեր առանց ընդդիմության, ապա այսպես սղածած կերպով շփթը բոլոր օրենքները կընդթունեին անցկացնեին, եւ ազգային ժողովը, որը որ, որ ընդդիմության պահանջով փորձում է խորհրդարանական վերահսկողության ամբողջ գործիքակազմը օգտագործել, քի իրականացնում եւ ես համապատասխան եզրակացություն եմ կազմում՝ նայв 7-րդ կոմարման ազգային ժողովի մասին։ Եթե օրենսդրական գործունեությամբ զբաղվել են, ապա վերահսկողությունը խորհրդարանական շատ ցածր մակարդակի վրա է եղել, կարելի է ասել, որ բացակայել է ընթանումը։ Մանոհանյան, արդյոք մնալու է ընդդիմության եւ մասնավորապես Հայաստան դաշինքի օրակարգում Փաշինյանի հրաժարականը Ռոբերտ Քոչեյանի վերջին ասուլիսից հետո անկամ դաշնքի համակիրներն էին որոշ շրջանակներ քննադատության ենթարկում եւ կարծիք հայտնում որ Քոչարյանը այս պիսով ցանկանում է ասել որ այսպես ասած իր վրա հույս չդնեն չի հասնելու կամ չի ցանկանում հասնել իշխանության հերացմանը հրաժարականին ինչ կարող եք ասել սրա մասին Գիտեք այն որ այսօր վա իշխանությունները անարժունավետ են կառավարում եւ պետք է նրանք հեռանան միանշանակ ոչ միայն միջև պատերազմ անհաճույցությունները ոչ միայն պատերազմի ընթացքում, այլ պատերազմից հետո էլ անհաճույցները շարունակվում են։ Մենք ճգնաժամային վիճակից դուրս չենք եկել։ Արտաքին աշխարհում բավականին ցածր է մեր ինքնիշխանության, մեր արտաքին արժանինքների մակարդակը։ Հայաստանի իշխանությունները գտնվում են արտաքին աշխարհում ճնշումների տակ կամ որոշ դեպքերում անտեսված վիճակում իսկ ադրբեջանի եւ թուրքիայի կողմից նաեւ պարտադրանքի ներքո են գտնվում հակառակ դեպքում հայաստանի ղեկավարը արցախի հարցի շուրջ տրված հարցերի շրջանագներում առաջին հերթին կպաշտաներ հայերի շահերը ոչ թե արցախի տեղի ադրբեջանցիների շահերը այսինքն պարտությունների շրջանակը և պարտությունների շարունակականությունը մի նշանակ խոսում է կառավարության կառավարման անարդյունավետ լինելու մասին նշանակում է դրանք պետք է հեռանան մեր նպատակների մեջ դա միանշանակ մնում է միանշանակ մնում է եւ դրա կողմնակիցն է նաեւ մեր դաշինքի մեր դաշինքի ռեկավարացիոնն է եւ Այս տարվա մեր աշխատանքի շրջանակներում բացի խորհրդարանական աշխատանքից մենք նաև դրսում ենք աշխատանք կատարել։ Երկու երկ, կարևոր ծրագիր ենք մենք իրականացրել, ասենք 2020 թվականի այդ 44 օրյա ժամանակահատվածում մենք ծրագիր ենք մշակել, որի անունը անկախությունից, այսինքն սեպտեմբերի 21-ից մինչև նոյեմբերի 9-ը միչév կապիտուլյացի անվանումներ կրում՝ տարբեր ֆորումներ, գլոռ սեղաններ, սեմինարներ, հարցազրույցեր, հանդիպումներ, մարզային այցելություններ եւ այլն, տարբեր միջոցառումներ, որոնց ժամանակահատվածում մենք փորձել ենք եւ ներկայացրել ենք մեն հարوندությունը բոլոր հարցերի շուրջը այն իրականությունը, որը որ, -որ դիռում է այսօր եւ անվտանգության առումով եւ Արցախի հարցով եւ սոցիալական եւ տեղահանվածների հադրուտի շուշի եւ նաեւ massam մարտակերտի ասկերանի մարտունոյալ շրջանների տեղահանվածների հետ կապված հարցերն են բարձրացրել եւ գերիների անհատ կորածների պատանների հետ կապված հարցերը եւ այդ ամենը ելել է մinor ծրագրի իրականացման որ եթե իշխանությունները օրինակ չեն իրականացրել ռազմաբավարական վերանայում եւ գնահատական չի տրվել այս մեկ տարվա իրականության։ Եթե օրինակ չկա, ասենք, զինված ուժերի զարգացման պլան եւ սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պլան։ Եթե չկա գերիների պատանների անհատ կորazների հաշնաժով նույնիսկ օգոստոսի 30-ի հանդիպումից հետո սեպտեմբեր, հոկտեմբեր, նոեմբեր, դեկտեմբեր։ 4 ամիս է անցել, ոչ կառավարությունը, եկավանիե զերակացության, որ այդ հանձնաժողովը պետք է գործի։ Ոչ էլ ազգային ժողովի եկավարությունը ստիպեց կառավարությանը, որ 4 ամիս է անցել, մենք այնտեղ հաշվացանք, որ չկա հանձնաժողով։ Ինչու այդ ինչու այդ աշխատանքը չկա եւ շատ-շատ մանավանդ համանային իրավիճակի հետ կապված հարցերուն։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ իրականում հայաստանի իշխանությունները չեն կարողանում որոշել իրենց կառավարման առաջնահերթությունները այսինքն արտաքին աշխարհը, հասարակային իրավիճակը, անվտանգությունը ամենակարևորն է իսկ իրենք ուրճացրել են ոստիկանությունը, պետական պահպանման ծառայությունը, ազգային ժողովի վերածել զորամասի ը ընդ որում նաև նույն էսպես վերաբերմունքը զանգվածային լրատվամիջոցների հետ միասին իսկ հոստիկանական զորքերը մեկ անձի էսպես աթորը եւ մեկ անձի պաշ, պաշտ, պաշտոնն են պահպանում եւ այդ ամենի շրջանակներում այդ ճնշումների շրջանակներում շարունակվում է ճնշումները Հայաստանի Հարավարբական նկատմամբ հատկապես այդ ապա շրջափակման յենթակառուցների ճանապարհների այսպես բացման գաղափարի ներքո թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից ասենք ներկայացված է Զանգեզուրի միջանցիկ գաղափարը միթե սրանք ճնշումներ չեն որոնք որ օղակը հայաստանի եւ արցախի շուրջը ավելի ավելի են սեղմելու իսկ այս պայմաններում հայաստանի հանրապետության իշխանությունները գնում են ասենք թուրքերի հետ այսպես ինչ գիտեմ հարաբերությունների ձևավորման, ներդեցման, ոչ ոք չի ասում որ այս տարածաշրջանում մենք պետք է խաղաղություն ունենանք, կամ սահմանների սե համանացում եւ համանազատում չպետք է լինի, բայց դրանք չպետք է լինեն հապճեպ, ժամանակavręp, մեր շահերի հաշվին, որքան էլ որ Թուրքիայի հետ փորձեն հարաբերություններ ձևավորել, միչև թուրքերը չընդունեն այդ ցեղասպանությունը մինչեւ չընդունեն այն հանցագործությունները, որ իրենք կատարել են Հայաստանի Հանրապետության աջ ժողովրդի նկատմամբ, կարծում եմ, որ այդ հարաբերությունները հերանեկար չեն ունենալու, ինչ որ հաջողություններ չեն ունենել։ Եվ այս ամենը ելել է մեր դիմադրության ծրագրի, որի նպատակը մեկն է՝ ոչ հայաստանի թուրքացման, այսք իմ պատմած ակնհայտ է, որ դรามային գնում եւ ոչ արցախի հայաթապմանը եթե Հայաստանի արաբացիան ռեկավարը ավելի շատ արցախի ադրբեջանցիների մասին է խոսում նրանց շահերի մասին է խոսում այլ ոչ թե հայ ժողովրդի շահերի մասին ինչի մասին կարելի է և, խոսել որովհետեւ հերանկարը արցախի աննորոշ է եւ անպայման լուրջ միջոցառումներ լուրջ հարաբերություններ պետք է ձևավորվեն ռազմավարական գործընկերոջ հետ որտեղի հետագայում 3.5 տարի հետո խաղապահ ուժերը շարունակեն մնալ արցախում արցախի ժողրդի գայուն անվտանգ զարգացման համար